Սիվիկ, խնդրեմ ձեր հարցը։ Շնորհակալություն, հարցս նորից պարոն Հովհաննիսյանին թերևս ուղղեմ։ Պարոն Հովհաննիսյան, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության խոսնակ Մարիա Զախարովան արձագանքելով կառավարության կողմից Ղարաբաղյան կարգավորման փաստաթղթերի հանրայնացմանը, հայտարարել է, որ Երևանում խախտել են էթիկայի նորմերը, հրապարակելով ԵԱՀԿ աշխատանքային փաստաթղթերը և համանախագահող երկրների ղեկավարների նամակագրությունները առանց համաձայնեցնելու շահագրգիռ կողմերի հետ։ Տիկին Զախարովան նաև հավելել է, որ ԵԱՀԿ-ի և ՄԱԿ-ի փաստաթղթերը հստակ ապացուցում են, որ 3 տասնամյակ շարունակ Ռուսաստանը որպես համանախագահող երկիր բոլոր ջանքերը ներդրել է քաղաքական և դիվանագիտական ձևով Ղարաբաղյան հակամարտությունը լուծելու համար և քիչ բան չէր արվել։ Խնդրում եմ ձեր մեկնաբանությունը տիկին Զախարովայի։ Ես անկեղծորեն ընդհանրապես ցանկություն չունեմ մեկնաբանելու տիկին Զախարովային, եթե մեր արտաքին գերատեսչության ներկայացուցիչները, ուրեմն համապատասխան պաշտոնյաները համարժեք տիկին Զախարովային կգտնեն անհրաժեշտություն արձագանքելու, կարձագանքեն։ Ես որպես Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի պատգամավոր նման ցանկություն չունեմ։ Միայն կարող եմ ասել, որ ձեր թվարկած մեկնաբանությունները մեկնաբանություններ են, հա, եթե դա Ռուսաստանի պաշտոնական դիրքորոշումն է, ապա Ռուսաստանի պաշտոնական դիրքորոշումն է։ Հայաստանի Հանրապետությունը կայացնում է իր պետական շահերից բխող, իր ժողովրդի հետաքրքրություններից բխող որոշումներ և առաջնորդվում է իր սուվերեն որոշումներով։ Այսքանը, շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։